Ոսկեվանի հիմնական դպրոցի բակում այսօր հանդիսավորությամբ բացվեց հայ-ադրբեջանական ինքնապաշտպանական մարտերում զոհված ոսկեվանցի ազատամարտիկների հիշատակին կառուցված հուշարձան խաչքար։ Խաչքար հուշարձանի կառուցման նախաձեռնողը ծագումով ոսկեվանցի Յուրա Մելիքյանն է, ով թեև ապրում է Վանաձորում, սակայն երբեք կապը չի կտրում հայրենի գյուղի հետ։ Խաչքար հուշարձանի բացման արարողությանը մասնակցելու էին եկել նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը, երրորդ բանակային կորպուսի հրամանատար Օնիկ Գասպարյանը, պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպաներ, բազմաթիվ ոսկեվանցիներ և հյուրեր։ Զոհված ոսկեվանցի ազատամարտիկների հիշատակը հավերժացնող խաչքար հուշարձանին ծաղիկներ և ծաղկեպսակներ դրեցին և խոնարհվեցին բոլոր ներկաները։ Հայ-ադրբեջանական ընդհարումների հետևանքով ոսկեվան գյուղն ունեցավ 7 զոհ՝ Սաղաթել Խաչիկյան, Ռոման Բարսեղյան, Անուշավան Մելքոնյան, Յուրա Վարդանյան, Արման Օհանյան, Վարդան Մարկարյան, Դավիթ Դավթյան, իսկ Խաչիկ Խաչիկյանը 1950 թվականի հունիսին առևանգվել է ազերիների կողմից և մինչև հիմա ոչ մի տեղեկություն չկա նրանից։ Հավերժ փառք բոլոր նահատակներին։ Խաչքար հուշարձանի բացման հանդիսավոր միջոցառմանը ելույթ ունեցան Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը և պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս տավուշցիներով ասենք իլուր աշխարհի, որ մենք գիտենք, որ սահմանում նաև հնարավոր են որոշ անհանգստություններ, բայց տավուշցին երբեք և երբեք չի վարանում, և եկեք ասենք բոլոր նրանց, ովքեր որ հեռու իրենց անկյուններում, իրենց տաքուկ տներում նստած փորձում են նաև խուճապի մատնել սահմանամերձ տավուշը։ Մենք ամուր ենք, կանգ և պետք է լինենք, ինչքան էլ թուրքը չփորձի իրենց սանձարձակ պահել։ Դրան հակահարված տալիս են մեր հերոս տղաները, մեր հերոս զինվորները։ Ուզում եմ պարոն նախարարի շնորհակալություն հայտնենք, որ արդեն որ երրորդ օրն է սահմանի վրա, ինքը անձամբ ղեկավարում է բոլոր այդ անվտանգության ապահովման խնդիրները։ Փառք մեր հայոց բանակին, փառք մեր հերոս տղաներին, կեցե մեր հանրապետությունը։ Գտնում եմ, որ որքան էլ որ այսօր մենք սփոփանքի խոսքեր ասենք մեր զոհված մարտական ընկերների հարազատներին, ծնողներին, այնուամենայնիվ այսօրը հպարտություն է մեր բոլորի համար, որտեղ նրանց թափված արյան, նրանց կյանքի գնի շնորհիվ է, որ այսօր մեր սահմանամերձ բնակավայրերի բնակիչները կարողանում են խաղաղ պայմաններում արարել, իրագործել և Հայաստանի Հանրապետությունը տանել դեպի առաջընթաց։ Երևի թե Տավուշի մարզի և Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերից Ոսկեվանը պատերազմի մասին լսելով չէ, որ գիտի։ Նա իր ամիջական վրա ազդեցության վրա է զգացել պատերազմը, առաջին բնակավայրերից է, որտեղ ձևավորվել են պաշտպանական ջոկատներ և այդ պաշտպանական ջոկատների մարտիկները նետվել են պատերազմի հորձանուտը, նետվել են պայքարի և այդ պայքարի ընթացքում կարողացել են պահպանել մեր սահմանները, կարողացել են խաղաղություն կերտել այսօրվա մեր մատաղ սերնդի համար։ Հենց այնպես չէ, որ այս հուշարձան կոթողը բացվում է այսօր դպրոցի բակում։ Ասել է, թե այն նաև դաստիարակչական նշանակություն ունի։ Ասել է, թե որ Յուրա Վարդանյանի, Սաղաթել Խաչիկյանի գործը շարունակելու են ոչ միայն իրենց որդինները, որոնք որ հենց իրենց անուններն են կրում, այլ նաև շարունակելու է ողջ մատաղ սերունդը և յուրաքանչյուր օր այս դպրոցի բակում, յուրաքանչյուր տարի առաջին դասարանցիների մեջ լինելու են Յուրա Վարդանյաններ, Սաղաթել Խաչիկյաններ և ամեն տարի այստեղից ավարտելու և կյանքի մեծ այսպես դժվարություններ հորձանուտ են մեկնելու հայրենիքի նվիրյալներ, նույնպես Յուրա Վարդանյաններ և Սաղաթել Խաչիկյաններ, որոնք որ դպրոցն ավարտելուց պետք է գնան, առաջինը նաև իրենց պարտքը տան հայրենիքի պաշտպանությանը և ձեռք բերելով համապատասխան գիտելիքներ, ունակություններ, հմտություններ, իրենց ամբողջ ներուժը նվիրեն Հայաստանի Հանրապետության ապագայի համար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 20-ամյակի կապակցությամբ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մի խումբ ոսկեվանցի ազատամարտիկների և զոհված ազատամարտիկների որդիներին խրախուսման նպատակով
Պարգևատրեց Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով։ Միջոցառմանը ներկա էր եւ ելույթով հանդես եկավ նաեւ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի Փառապանց մարտիկներ հայրենասիրական միության նախագահ Գրիշա Սարգսյանը։ Նա ելույթում նշեց, որ իրենց ամբողջ թիմը բերվել է մարտական պատրաստվածության եւ իրենք պատրաստ են ցանկացած պահի գնալ եւ սատար կանգնել հայոց բանակին։ Փառք ձեզ, ոսկեվանցիներ, փառք Տաուշին, փառք հայ ժողովրդին։ Մենք հաղթեցինք, երբ որ չունեինք բանակ, երբ որ կամավորական ջոկատների ուժերով կարողացանք փառայի հաղթանակ տանել։ Այսօր փառք ունենք հզոր բանակ եւ ունենք հզոր նախարար պաշտպանության, ունենք գերագույն գլխավոր հրամանատար, որ կարող ենք Աստված մի առասե, եթե փորձի բախտը փորձի նորից պատներ քաշի պատերազմի մեջ, այս անգամ գասնենք միջև Բաքու եւ հաղթական դրոշը ծածանենք Բաքվում։ Մի կասկածեք, ես ասեմ, որ հավաստիացնում եմ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատները, Փառապանց ազատամարտիկները, ողջ հայ ազգը ձեր կողքին է եւ կանգնած է պատրաստ։ Առաջինիս կանչից բոլորը մարտական պատասխանատվությունով նորից կանեն ամեն ինչ, այս անգամ առավել հազարապատիկ ձևով, որ հակահարված տան։ Միլիցիայի հատուկ նշանակության ջոկատների միության խորհրդի որոշմամբ միության նախագահ Գրիշա Սարգսյանը Արցախյան ազատամարտի եւ Հայաստանի սահմանների պաշտպանության ժամանակ ցուցաբերած խիզախության եւ սեփական կյանք հայրենիքին նվիրած Ոսկեվան գյուղի ազատամարտիկներ Յուրա Վարդանյանին, Սաղաթել Խաչիկյանին եւ Անուշավան Մելքոնյանին հետ մահու պարգևատրեց Փառապանց մարտիկներ մեդալով։ Միջոցառման ավարտին Ոսկեվանի գյուղապետ Սերյոժ Ալեքսանյանի ուղեկցությամբ Տավուշի մարզպետ Արմեն Ղուլարյանը, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ մի խումբ բարձրաստիճան սպաներ այցելեցին Ոսկեվանի գերեզմանատուն, ծաղիկներ դրեցին զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Արդեն մի քանի օր հյուրսարևելյան սահմանագոտում գտնվող պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի յուրաքանչյուր այցը սահմանամերձամայնք նոր լիցք, ուժ ու վստահություն է հաղորդում սահմանապահ համայնքների յուրաքանչյուր բնակչին։